Ողջույն, սիրելի adekvat եւ բանական մարդիկ։ Ցավոք սրտի մեր երկրում թեմաները այնպեսի առատությամբ են առաջանում, որ ես մտածում եմ գնամ բանում, պասպորտ ցեղանում, անունս փոխեմ, պայքար դնեմ։ Հենց ամենասկզբից մի անգամից արագ մի հատ բան կհայտարարություն կանեմ ու անցնեմ բուն նպատակին։ Ինչի համար ես այստեղ գտնվում, հիմա այստեղ եմ, Երևանի պետական համալսարանի դիմաց եմ։ Ուրեմն սույն ու եթերով ես ցանկանում եմ տեղեկացնել, որ դադարեցնում եմ իմ համագործակցությունը Երևանի պետական համալսարանի հետ։ Ինչպես գիտեք, ես տարիներ շարունակ, վերջին մի քանի տարին ամենայն դեպս ստեղ դասավանդում էի, մագիստրոսական ծրագրով, PR ծրագրով դասավանդում էի։ Հիմա որոշել եմ դադարեցնել իմ դասավանդման այսպես պրոցեսը։ Շնորհակալություն եմ հայտնում ամբողջ պրոֆեսորա դասախոսական կոլեկտիվին ինձ այսքան ժամանակ հանդուրժելու համար, շնորհակալություն բոլոր ուսանողներին, իմ տանջանքներին այսպես դիմանալու համար, հատուկ շնորհակալություն Էլթոնյան Նոնային, ցանկանայի այս մասով նաև ավելացնել, որ PR-ի մագիստրոսական ծրագիրը պետական համալսարանի իր տեսակի մեջ միակն է, ոչ թե ամենալավն է, ամենալավն է ասես դենց, բայց ինքը նաև միակն է, այսինքն եթե մարդիկ կան, ովքեր ուզում են ակադեմիական, այսպես ասեմ, դիտական կոնցեպտով ծանոթանան PR-ին, թող Էլթոնյան Նոնային դիմեն, ինքը կբացատրի ոնց է, ինչ քննություններ է պետք անցնել, որպեսի ընդունվել այդ ծրագրի մեջ, որպես արդեն բան ուսանող։ Ինքս նաև ընթացքում չեմ դադարեցնի իմ աջակցությունը ծրագրին, Տիկին Մելքոնյանին շատ շնորհակալություն այս ընթացքում ինձ հանդուրժելու համար։ Հիմա բուն հայտարարությունը եւ ընդհանրապես ինչու եմ դուրս գալիս այդ ծրագրից։ Դուրս եմ գալիս, որովհետեւ տեսնում եմ, որ ԵՊՀ շուրջ տեղի ունենում ամենակեղտոտ եւ ամենակստամնելի process-ը։ Ես դուրս եմ գալիս այս ծրագրից, ես դադարեցնում համագործակցությունս, որպեսզի սուբյեկտիվ չլինի նաեւ այն, ինչ որ հիմա ես ձեզ կասեմ։ Բանն այն է, որ ԵՊՀ շուրջ տեղի ունենում մի հատ, ես չգիտեմ այդ ինչ անվանեմ, ինչ է տեղի ունենում։ Մենք կանգնած ենք, մենք բոլորովս կանգնած ենք մեր մայր բուհը կորցնելու վտանգի առաջ, ես ամենևին չեմ չափազանցնում։ Այն ինչ տեղի ունենում հիմա ԵՊՀ շուրջ, սա հիստ վտանգավոր գործընթաց է, ինքը լիա ապօրինություններով, քաղաքական հետապնդումներով, հալածանքներով եւ հաշվե հարդարներով։ Բայց գլուխը քար է, ինձ անկեղծ ասած, սենց ասեմ ձեզ, այստեղ Արամ Սիմոնյանի անունն աշահարկում, իդեպ որին ճանաչելու պատիվը չունեմ, այստեղ բացարձակապես տեղեկացնում ձեզ, Արամ Սիմոնյանի հարցը չի, այստեղ Արամ Սիմոնյանի հարցը չի, այստեղ Երևանի պետական համալսարանի լինել կամ չլինելու հարցն է որոշում։ Ինչա տեղի ունեցել, հա, վկրացի է, ասեմ, մնացածը ավելի, այսպես ասեմ, հետագայում ավելի հետևողականորեն մենք միասին կքննարկենք բոլորս։ Ուրեմն տեղի ունենում հետևյալը, գործընթաց է սկսվել ԵՊՀ ռեկտորին պաշտոնանք անելու, ընդ որում այդ պաշտոնանկությունը այնքան փութաճ աճապարանքով, այնքան ապօրինություններով ազգորդված, որ նաև ականհայտ երևում է, որ ինչ-որ շատ արագ ինչ-որ պրոցես են ուզում տեղ իրականացնել։ Հիշեցնեմ, որ այդ պրոցեսը ժամանակին սկսեցին մարդիկ, ովքեր Սորոսի փողերով այստեղ այս համալսարանի ներսում ու կողքերը ցույցեր էին կազմակերպում, այդքան փողով ցույցանողների հետ մենք գործ ունենք ու էլի նորից մեր հին ու բարի եւ սիրելի Սորոսի եւ նրա փողերի հետ գործ ունենք։ Տեղը ունեցել հետեւյալը, ուրեմն գուհի հոգաբարձությունների խորհուրդը մի 20 օր առաջ, տենց ասեմ ձեզ, դրական եզրակացություն է տալիս ռեկտորի տարեկան հաշվետվության, ընդամենը մի 20 օր առաջ, իսկ 20 օր հետո չգիտես թե ինչու, չգիտես թե ում զանգով, չգիտես թե ում քաղաքական ճնշումների, իշխանական լծակների օգտագործմամբ նույն խորհուրդը հրավիրում է խորհրդինիստ ամսի 28-ին, ընդ որում շատ վիճելի, շատ ապօրինության հասնող վիճելի, իսկ կոնցեպտով, գիշերային ժամին ինչ-որ մարդկանց ինչ-որ բաներ ուղարկելով, բան, ոչ, ինքը մի հատ բան է,
նիստա հրավիրում, նույն խորհուրդը, ով որ 20 օր առաջ ասել էր, որ ռեկտորը լավն է, այսօր հրավիրում է նիստ, այսօր չէ, այսինքն շաբթի օրը, ուսի 28-ին հրավիրում է նիստ, որտեղ օրակարգում մի հարց է, ռեկտորին անվստահություն հայտնել։ Հիմա ես պատրաստվում եմ հանդիպեմ այդ խորհրդի անդամներից յուրաքանչյուրին ու ճշտեմ, թե եղել են իրանց վրա քաղաքական ու իշխանական ճնշումներ, թե չեն եղել։ Ո՞վ է զանգել իրանց, ո՞վ է ճնշել, ի՞նչ նպատակ ունի, կամ էս ռեկտորին, որ հանումենում են բերելու, իմ տեղեկություններով կարաբինային ա ուզում բերի կրթության նախարար, ըստեղ ռեկտոր։ Հա մի զարմացեք, եթե մարդը իր կաբինետում տրանսվիստիտ մարմնավաճառը բավարարում, ես ունեմ, չեմ մտահոգվելու, որ ստեղ բերելու է ռեկտոր կարաբինային։ Ասենք այս ուլիքը էլ հարցերի շուրջ մենք բոլորով միասին ունենք լիքը քննարկելու թեմա։ Ինչ ենք անում, ուրեմն կոչս բոլոր նախկին, ներկա, նույնիսկ ապագա համալսարանականներին, բոլոր նրանց, ում համար Երևանի պետական համալսարանի ճակատագիրը, մեր մայր բուհի ճակատագիրը, որը մեր կարող եմ վստահ ասել ինքը ազգային հարստություններից մեկն է մեր, միևնույն չի այդ, բոլոր այդ մարդկանց կոչ եմ անում վաղը, փետրվարի 26-ին, ժամը 1-ին հավաքվել հենց այստեղ, պետական համալսարանի դիմաց, ու միասին քննարկել արդեն մեր գործողությունների ծրագիրը։ Ասեմ, որ կա գոյություն ունի, ասեմ, որ իմ կողմից կոնկրետ գոյություն ունի գործողությունների որոշակի ծրագիր, կա գոյություն ունի այդ ծրագիրը, բայց ես ուզում եմ, որպեսի մենք բոլորովս, բոլոր այն համալսարանից որևէ առնչություն ունեցած մարդկանցով, այն մարդկանցով, ովքեր որ այստեղ ուսանել են, դասավանդել են, չգիտեմ, եթե այս այգում հանդիպել են իրենց, չգիտեմ, սիրած աղջկա հետ կամ եւ այլն, այդ բոլոր մարդկանցով մենք վաղը ժամը 1-ին կքննարկենք մեր անելիքները։ Ես կրկնում եմ, իմ գլխավոր նպատակը լինելու է խորհրդի անդամներից հատ-հատ ճշտել, թե ինչ ճնշումների արդյունքում է փոխվել իրանց կարծիքը վերջին 20 օրվա ընթացքում։ Այդ թվում նաև հարակից հարցեր, թե ում են պատկերացնում իրանք ստեղ այս համալսարանի ապագա ռեկտոր, արդյոք ճիշտ է, որ կարաբինան է գալի այս համալսարանի ռեկտոր, ու նմանատիպ այլ դդումություններ։ Ուրեմն տրամադրված եմ շատ մարտական, ուրեմն չեմ նախանձում այն մարդկանց, ովքեր որ կփորձեն հանկարծակի այս պրոցեսի ընթացքում կանգնեն իմ առաջ, չի լինելու ոչ մի զիջում, ես ասեմ, որ դուք հենց մատ լավ հանգիստ նստեք տեղներդ, ասենք սենց ասեմ ձեզ, էլի, որ ավելի լավ խորը պատկերացնեք, թե ինչա կատարվելու ստեղ։ Ուրեմն վաղը ժամը 1-ին, կրկնում եմ, փետրվարի 26-ին ժամը 1-ին հենց այստեղ, հենց այս համալսարանի բակում մենք կհանդիպենք բոլոր այն համալսարանականներով, ում համար որ միևնույն չի Երևանի պետական համալսարանի ճակատագիրը, ու միասին մենք իրար հետ կորոշենք մեր համալսարանի ճակատագիրը, որպեսզի ամեն մի դդում, ամեն մի, ասենք, չգիտեմ, այլ արդեն բառեր էլ չունեմ, էլի, կորեկտ ասելու, վաղը լիքը բառեր կա, այսպես գրանց կգրեմ մոտս, որպես սպանչալեմ։ Դե լավ, պայմանականորեն անվանենք ամեն մի դդում չփորձի խաղա մեր կրթական կարևորագույն օջախի հետ։ Ուրեմն գնացեք, ձեր համար արածեք, որտեղ ուզեք, այս օջախը, այս կրթական օջախից հեռու կմնանք, թե չէ շատ վատ կլինի ձեր վերջը։ Ասենք, եթե այդ թեմայով եք մտել, այդ ապօրինություններով եք մտել, արդեն կտեսնենք ձեր վերջը ոնց կլինի, հա։ Այն որ կրթության նախարարը ասել է, որ ես հորդորել եմ հրաժարական տալ, ուրեմն ես վաղը մի հատ կհորդորեմ կրթության նախարարին ստեղից, ընդհանրապես կարելի է այնպես ամեն օր մի հատ հորդորել իրան, պրոֆիլակտիկ մի հատ հորդորել մեր կրթության նախարարին, այնպես շարունակ էլի, վաղը ժամը 1-ին այստեղ բոլորով հավաքվում ենք ու մեր խոսքը արդեն լսելի կդարձնենք, որտեղ որ պետք է, ում որ պետք է։ Լավ, մնացեք, ժողովուրդ ջան, կհանդիպենք վաղ ժամը 1-ին, վաղ ժամը 1-ին ես այստեղ կլինեմ։ Այդեպ բոլոր բլոգերներին, բոլոր այն մարդկանց, ովքեր որ այս խնդրի հանրայնացման հետ ցանկանան աջակցություն հայտնել, սա իմ հարցը չի, հա, բոլորով եկեք հավաքվենք, ես իմ տեսակետը կասեմ, կայ իմ առաջարկները կանեմ, սպասեմ, որ մարդիկ էլ իրենց առաջարկները անենք, լավագույն լուծումը կվերցնենք ու կտանենք մինչև վերջ։ Լավ, մնացեք, այս է հաջորդ հանգրվանը, կհանդիպենք վաղը ժամը 1-ին, փետրվարի 26-ին ժամը 1-ին այստեղ։